միջանցքի ծրագիրը իրականացվում է բնության համաշխարհային հիմնադրամի կողմից 2015 թվականից, ֆինանսավորվում է Գերմանիայի կառավարության KfW բանկի միջոցով, և Հայաստանում այդ էկոմիջանցքը ընդգրկում է Հայաստանի հարավային հատվածը, այսինքն սկսած Արարատի մարզից, Վայոցձորի և վերջացրած Սյունիքի մարզով։ Գառնիկի հետ ծանոթացել եմ 2015 թվականին, երբ որ էկոմիջանցքի ծրագրի շրջանակներում հանդիպում ունեցանք գյուղապետարանում, և ինքն այն ժամանակ աշխատում էր որպես քարտուղար գյուղապետարանի, և տեսա շատ ակտիվ է, ինքը միանգամ ճանաչեց ինձ, «Վայ, պարոն Մանվելյան, ես ձեզ գիտեմ, վայ, ես գիտեմ WWF ինչ անում, հեսա ձեր կայքը ամեն ինչ ուսումնասիրել եմ», ու սկսեց պատմել իրենց բնության մասին, ես հասկացա, որ այդ տղան ուղղակի սիրալված է բնապահպանության, բնության, կենդանիների։ Եվ իհարկե, երբ որ խոշորացումը գնաց հետո համայնքների, ինքը աշխատանքը կորցրեց, մենք ընդգրկեցինք որպես խնամակալած ծառայություն։ Եվ իմ զրույցը բնության մասին շատ դուր եկա պարոն Մանվելյանին, և նա ինձ առաջարկեց աշխատել բնության համաշխարհային հիմնադրամի Հայաստանի մասնաճյուղում որպես ընձառյուծի խնամակալ։ Այս ծրագրի շրջանակներում խնամակալները նաև ստանում են գիտելիք և հմտություններ կենդանիների նկատմամբ համապատասխան մոնիտորինգը իրականացնելու և նաև պահպանությունը պատշաճ իրականացնելու համար։ Ընտրությունից հետո իրականացնում ենք տրեյնինգ այդ խնամակալների և ապահովում ենք համապատասխան սարքավորումները, սկսած հեռադիտակներից, GPS համակարգից և իհարկե որոշ դեպքերում նաև տալիս ենք ավտոմեքենա։ Ամենակարևորը իհարկե ոչ թե նա է, թե որքան գիտելիք և հմտություններ են ստանում խնամակալները, այլ այն, որ իրենք իրոք համապատասխան են իրենց կոչմանը, լինել իրոք խնամակալ, այսինքն հոգով և սրտով ծառայեն այս աշխատանքին։ Իմ աշխատանքի բնույթը կայանում է նրանում, որ ես դուրս գալով տարածք, անտառային տարածք, այնտեղ մենք նախօրոք ունենք առայետների վրա տեղադրած ֆոտոթակարդներ։ Այդ ֆոտոթակարդները ես ժամանակար ժամանակ ստուգում եմ, և նրանց նկարած նկարները և վիդեոները հավաքագրում եմ իմ համակարգչի մեջ, որպեսզի նրանց մենք կարողանանք հաշվառել, գրանցել։ Բացի դա, նաև մենք տարածքում տեսնում ենք, շատ հաճախ նկատում ենք հետքեր, այդ հետքերը նույնպես մենք ֆիքսում ենք, վերցնում ենք նրանց կոորդինատները GPS սարքով, հատուկ սարքավորումով, որպեսզի այդ ամենը նույնպես հատուկ ֆորմաներով ուղարկենք նույնպես գրասենյակ։ Արդեն Արտավան համայնքում մենք ավացանք հասնել այն նպատակին, որ որսագողերի քանակը արդեն կրճատվեց։ Էկոմիջանցքը հատուկ պահպանող տարածքներից դուրս է, այսինքն այստեղ ենք մենք կարևորում աշխատանքը համայնքների հետ։ Համայնքները իրենք հզոր լինեն և կարողանան իրենց տարածքները հսկեն, որ լինի բնությունը, բնությունից իրանք օգտվեն, և իհարկե դրա հետ մեկտեղ զարգանան համայնքները և էկոտուրիզմի միջոցով, գյուղատնտեսության միջոցով, դա հիմնական թիրախը։ Ես ինքս նույնպես ցանկանում էի դուրս գալ Հայաստանից, բայց ես սիրելով իմ բնությունը և այդ գործը, կարողացա մնալ և պայքարել և պաշտպանել իմ շատ սիրելի բնությունը։ Քանի որ բնությունը պահպանելով, մենք այդ ամենը փոխանցում ենք մեր ապագա սերունդներին։